Շնորհակալություն հաջորդ հարցի համար, Արգիշտի Մեխակյան, Իմ քայլը խմբակցությունից, առաջին խոսափող։ Շնորհակալություն, հարցս վերաբերում է համայնքների գազիֆիկացմանը։ Նախորդ չափատման ընթացքում հանդիպումներ եմ ունեցել Արմավիրի մարզի Հայկաշեն, Մեծամոր և Արաքս գյուղական համայնքներում, որտեղ շուրջ 100 հեկտար տարածք ջերմոցային տնտեսություններ կան, սակայն համայնքները գազիֆիկացված չեն, և շուրջ մի քանի հազար մարդ զբաղվում է այդ ոլորտում։ Հարցս հետևյալն է. ինչ միջոցներ է ձեռնարկում կառավարությունը չգազիֆիկացված համայնքների գազիֆիկացնելու ուղղությամբ, հատկապես այն համայնքները, որտեղ որ այդ գազը անհրաժեշտ է ոչ միայն կենցաղային օգտագործման, այլ նաև արտադրական նպատակներով օգտագործման համար։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետը։ Շնորհակալ եմ հարցի համար, այս թեմային այս ամբիոնից և ոչ միայն այս ամբիոնից բազմիցս անդրադառնալու առիթ ունեցել եմ։ Դուք գիտեք, որ շատ երկար ժամանակ ասվում էր, և դա այդպես է, որ Հայաստանը ամենագազաֆիկացված երկրներից մեկն է աշխարհում, և այդ գազաֆիկացման պրոցեսը որոշակի կապ ունի քաղաքական գործընթացի հետ, որովհետև կար ժամանակ, երբ նախընտրական շրջանի ամենապոպուլյար նախընտրական խոստումը համայնքը գազաֆիկացնելն էր, և մի քանի ընտրությունների ընթացքում, իհարկե դա անթույլատրելի ծառայության մատուցում է ընտրական կոնտեքստում, բայց այդ պրոցեսը տարածվեց։ Այդ պրոցեսը տարածվեց, և մենք հիմա գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ երկրում ունենք հարյուրավոր համայնքներ, որտեղ միլիոնավոր դրամներ են ծախսվել այդ համայնքները գազաֆիկացնելու համար, և ասենք, ենթադրենք, այդ գյուղը ամեն ամիս սպառում է մի քանի 100,000 դրամի գազ, որովհետև գազի գնի բերումով գյուղացիները այդ գազ օգտագործում են ոչ թե ջերուցման համար, ոչ թե տնտեսական գործունեության համար, այլ սուրճ եփելու և սուպ և ճաշ եփելու համար։ Եվ այսօր մենք իսկապես հարյուրավոր գյուղեր ունենք, որ այդպիսին է, ինչի արդյունքում մենք ինչ պրոբլեմի առաջ ենք կանգնում, որ մենք ունենք կապիտալ ներդրում, որը հաշվարկվում է ընդհանուր գազի սակագնի մեջ, բայց քանի որ այդ գյուղերը բավարար չափով գազ չեն ծախսում, որ իրենց կապիտալ ներդրումը հետ բերեն, այդ վճարը սակագնի ձևով բաշխվում է երկրի բոլոր գազ օգտագործողների հետ։ Վերջերս այդպիսի թեմա ես քննարկեցի նաև Արարատի մարզ կատարած իմ այցելության ընթացքում, երբ որ հարցը առաջանում, իսկ արդյոք դա ճիշտ քաղաքականություն է, որովհետև ի վերջո սա 21-րդ դարն է, և գազը հիմա այլևս այն միակ էներգիայի աղբյուրը չէ, որը կարող է լինել։ Եվ ես առաջարկում եմ, որ մենք այդ գյուղերի համար մտածենք, օրինակ, այլընտրանքային էներգիայի, էներգետիկան զարգացնելու վրա, որովհետև դա շատ ավելի էժան է, երկարատև կտրվածքով ձեռնտու է և ռազմավարական ներդրում է։ Որովհետև եթե էլի եմ ասում, եթե մենք, օրինակ, մի միլիոն դրամ ենք ծախսում մի խողովակ քաշելու համար, որի միջոցով մի միլիոն դրամի գազը օգտագործվելու է 20 տարվա ընթացքում, կամ ամեն օր օգտագործվում է 50 դրամի գազ, այդ մի միլիոն ծախսը մտնում է բոլորիս կողմից վճարվող գազի սակագնի մեջ, և դա խելամիտ ծախս չէ։ Դա մոտավորապես են, երբ որ մենք ասում ենք, մեր երկրի ծախսերը պետք է արդյունավետ դարձնենք, հենց այդ նկատի ունենք։ Եվ եթե ասում եք, որ ջերմոցներ կան, ջերմոցային տնտեսություններ, եթե ջերմոցային տնտեսությունները առանց գազի հիմնադրվել են, գործում են, ուրեմն նրանք պետք է ավելի լավ է մտածենք և աջակցենք նրանց նոր տեխնոլոգիաներ ներդնելու և առանց գազի շարունակելու գործում։ Ցանկանում եք արձագանքել։ Շնորհակալություն, լիովին համաձայն եմ, երբ որ խոսքը վերաբերում է կենցաղային սպառման հետ։ Ջերմոցային տնտեսություններ կան նշված համայնքներում դեռևս սովետական տարիներից, սակայն հարևան համայնքում, որը որ գազիֆիկացված է, հունվար-փետրվար ամիսներին արդեն կարողանում են բերք ստանալ, իսկ նշված համայնքները մոտ 2-3 ամիս հետո, այսինքն զուտ եղանակային բարենպաստ պայմաններից ելնելու։ Եթե ներդրումային ծրագիր կա, որի շրջանակներում խնդիր կա նաև գազ ունենալու, գազամատակարարում ունենալու վերաբերյալ, այդ ամեն ներդրումային ծրագիրը պետք է առանձին քննարկել։
բայց նույնն է վերաբերվում այդտեղ, եթե օրինակ պետությունը կամ Հայրուս կամ Գազպրոմ Արմենիան պետքա 5 միլիոն, 10 միլիոն, 20 միլիոն դրամ ներդրում անի, որպեսզի այդ գազը հասցնի ջերմոցին, հարցը հետևյալն է, այդ ջերմոցին գազ տալու համար Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիները պատրաստ են վճարել, թե պատրաստ չեն։ Ես չեմ կարծում, թե դա որևէ մեկին հաճելի կլինի, որ իր մատակարարող գազի սակագինը բարձրանա այն պատճառով, որ մենք ինչ-որ մեկի, ինչ-որ մի շատ կարևոր օբյեկտի գազ ենք մատակարարում։ Իսկ եթե նա ներդրումային ծրագիր է, որ այդ ներդրումը, այսինքն հետ գնման նորմալ գործընթաց է տեղ ունենալու, այսինքն ծախսը արդարացված է լինելու, այդ կոնկրետ դեպքերը իհարկե կարող ենք քննարկել։ Շնորհակալություն։